Մարտյա, խոստանում ես բոլոր պարագաներում, մինչև մարդ տեր և պաշտպան լինել այս խորհրդին, Անուշին, որ կինը պիտի լինի և հավատարմությամբ սիրել նրան։ Այո, Հայսուկ, խոստանում, Աստծո կամքով, Աստծո կամքով։ Գրվանուշ Զարա Գորթյակս քեզ եմ հարցնում, խոստանում ես բոլոր պարագաներում, մինչև մահ տեր և հնազանդ լինել այս պարոնին, Ռոբերտին, որ Անուշինը պիտի լինի և հավատարմությամբ սիրել նրան։ Այո, Հայսուկ, խոստանում, Աստծո կամքով։